Պարանդասյան այս պահին մենք սահմանադրական դատարանի բակում ենք, ուզեի իմանալ դուք որպես փաստաբան եք միացել այստեղ ցե որպես ուղղակի քաղաքացի եւ արդյոք իրավաչափ է նման կերպով դատարանական համակարգում որևէ փոփոխություն իրականացնելը։ Ես արդեն դերևս ապօրտի, բայց երեկա դրությամբ վարչապետի հայտարարությունից հետո իմ հստակ մեկնաբանություն տեղադրել եմ Facebook-յան էջում եւ նշել եմ, եւ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ որպես փաստաբան ամբողջությամբ ուսում եմ հայտարարությունը, եւ քանի որ հայտարարության համատեքստը կարող են անում, որ դա մեծ անվստահություն է ամբողջ դատական համակարգի նկատմամբ, եւ այդ մեծ անվստահությունը կրակցում ես գաղտնիք ասած չեմ լինի, որ փաստաբանները երկար ժամանակ է դրա մասին բարձրացրել են, ավելին ասեմ, մի քանի անգամ է գործակցել են արել 1-2-3 օրերով ու հանկարծ չգիտես այսօր որոշեցին, որ սա կարող է հանկարծ համանական կարգի տապալման փորձի։ Կարծում եմ դա ինչ է, եւ ես համոզությամբ միանում եմ այս ակցիային եւ համարում եմ, որ սա այսօր ես ունեմ որպես գործադրու, նաեւ պաշտպանական գործով մասնակետ եւ որպես քաղաքացի նաեւ ակցիայի մասնակից։ Ինչ եք կարծում, ինչ քայլերով պետք է դատարանական համակարգում Հայաստանում փոփոխություններ կատարվեն, միգուցե անցումային արդարադրություն, սահմանադրության փոփոխություն, թե ինչ։ Ես կարծում եմ, որ նման դատական համակարգի արկայության դեպքում, գիտեք, դատական համակարգ ասելով պետք չէ ընկալել 100%-ով, պետք է ընկալել մեծամասամբ, այսինքն կլինեն, ես կարծում եմ, կան դատավորներ, որոնք իհարկե արժանի են վստահության եւ անկախ են, սակայն ոչ ամբողջական առումով, որտեղ դրանք ստվեր մյուս դատավորները ստվերում են այն 1-2-3 դատավորների գործունեության վրա։ Ես կարծում եմ, սա արդյունքը այն է լինելու, որ դատական համակարգը արդեն իսկ պետք է վերապոխվի, վերապոխվի ոչ միայն գործունեության, այլ անձերի մասով, որովհետեւ ոնց հասկացանք, գործադիր իշխանության կողմից ըստ էության ամեն դեպքում տեսնում ենք, որ որևէ ազդեցություն չկա, սակայն դա չի նշանակում, որ դատական համակարգը անկախ է, որովհետեւ եթե չկա, ստացվում է դատական համակարգը ինչ ուզում անում է, ոչ անկախություն նշանակում ոչ թե անկախություն ուղղակի իշխանական մարմնից, այլ անկախություն բարի առին համապատասխան։ Եվ կարծում եմ դատական համակարգը մեր հետ ունի հակառակ դեպքում բազմաթիվ դեպքերով նաև ձեր հետ միասին ականատես են իր բազմաթիվ ապօրինությունների, որոնք բարձրացանել են, ասեմ ավելին, այս դեպքում բավականին գործեր հենց դատական համակարգի ծառայողների դեմ գտնվում են դատարանում։ Այդ դատավորների գործը։